Հայաստան և Արցախ են պաշնված են, բայց երբեք հույսենի, որ երբեք մի մորնակ, որ դուք հայ ենք, մենք հայ ենք և որ օրմը բի միան անգամ ենք նիս։ Հայաղան պարեկոր զաղան տանուն ինտյան։ Բորաս այրեսի։ Մարի մանույան վարավ ժարանիա շարավները։ Գողջուն ենք շուշիի ազադակրման 24-որ տարի տարձը։ Գեցե գարապահ։ Գեցե Արցախ։ Գեցե շուշի։ Գեցե հայությունը։